Ներկայացնեմ նաև մրցավարական անձնակազմը, մրցավարի Սուլիչը արդեն հնչեց մեկնարկային, Աշոտ Ղալթախչյանն է սպասարկում այսօրվա հանդիպումը, նրան օգնում են Գևորգ Շահկալդյանը եւ Հարություն Իշ Աթլետիկ տվյալները շատ լավ օգտագործել, Մաքսիմենկո ազատվում է ստողությունից, Մաքսիմենկո, բայց արդեն հարվածի համար ոչ տարան Եվ այսպես Ջիրար Մարկարյան արված բավականին վտանգավոր էր, գոլը իհարկե շատ ման կարող է փոխել խաղում, փոխանցում կգնա հրապարակ, հեռացված է, Ուրարտուին գրո սկսելու հիանալի հնարավորություն ձեռվեց, Նանա Անդֆի փոխանցում, Մաքսիմենկո, Մաքսիմենկո շատ ուշացրեց, բայց ուշ չեղավ այս փոխանցումը եւ 1-0 Նանա Անդվին բացում է հանդիպան հաշիվը եւ այս ֆանտաստիկ ցատկով նշում իր գոլը, որը առաջինը չէ այս մրցաշրջանում։ Ցնցում են Ուրարտուի երկրպագուները, իրոք շատ լավ օգտվեց Ուրարտուն մրցակցի սխալից, ահա, միանգամայն հասկանալի այս հայացքը Վարդան Մինասյանի, որովհետեւ Ոչնչով մրցակիցը չէր գերազանցում, բայց ընդամենը մեկ անհաջող դրվակ, հիմա կտեսնենք կրկնապատկերը, թե ինչպես Նանա Անդվին կարողացավ օթային պայքարում խելել գնդակը, դա սրանից ավելի շուտ էր, Արտյոմ Մաքսիմենկոն այստեղ կարծես թե արդեն փչացրել էր պահը, բայց այս անդրադարձը Արսեն Բեկլարյանից եւ Նանա Անդվին այստեղ գնդակը մխրճում է ցանցի մեջ 1-0, ինչպես քիչ առաջ էի նշում, քաղաքեսը, ահա, Նարեկ Աղասարյանը սկսեց երկրորդ քաղաքեսը և ևս մեկ անգամ վերհիշենք մրցող թիմերի կազմերը, սկսենք Արարատ Արմենիայից, որի դարպասը պաշտպանում է Ուրարտուի նախկին դարպասապահ Արսեն Բեգլարյանը 24 համարի մարզաշապիկով, Արարատ Արմենիան միանգամից նետվեց գրոհի, ձախ ես Արտյոմ Ավանեսյանը, իսկ Ուրարտուն շարունակում է գրոհը, Մաքսիմենկո, Մարկոս Ջունիոր հարվածի պահ կլինի, Մարկոս հարված եւ դարպասածողը փրկեց Արարատ Արմենիայի երկրորդ գոլից, գրոհը շարունակվում է Ժիրար Մարկարյան Սերոփյանը, Մուրադյան փոխանցում ձախ եզր Էդգար Գրիգորյան, լավ խաղարկեցին Գրիգորյան փոխանցում տուգան հրապարակ, Տենտոն եւ 1-1 Ամբողջ խաղի ընթացքում նման չէր իրեն Տենտոն Յենեն, բայց երբ եկավ որոշիչ պահը, Տենտոն Յենեն խփեց իր երրորդ գոլը այս մրցաշրջանում եւ հավասարեցրեց հաշիվը 1-1 73-րդ րոպեին եւ երկու թիմերի կազմերում էլ փոփոխություններ են, ահա վերջապես տեսանք կրկնապատկերը եւ այստեղ իրոք փայլեց նաեւ Արթուր Սերոփյանը, տեսանք որ Հենց նա պատխարկեց, այսպես առանց նայելու փոխանցում Էդգար Գրիգորյանին եւ վերջինս էլ այդ ամբողջ խառնաշփոթի մեջ տուգանային հրապարակի շատ լավ գտավ Տենտոն Յենեին, որը Արարատ Արմենիան, եթե պատասխան գնդակը խփելուց հետո Ուրարտուն ունեցավ մոտ 5-7 րոպե առավելություն, ապա հիմա Արարատ Արմենիան է գնդակով, Տենտոն Յենե թույլ տվեցին շրջվել Եվ նորից Տենտոն Յենե ու կարող էր գնդակը հայտնվել դարպասում, ընտրում Եվ առաջ է ուղարկում Մեթյու Գբոմադու, գնդակով է Մեթյուն, Գբոմադու Եվ հարված է կատարում ու այս հարվածն էլ շեղ էր, եթե ընդհանուր առմամբ տպավորություն Էդուարդո Ուրարտուն է առաջ շարժվում, փոխանցում դեպի Տիմուր Ջիկյան, հիանալի փոխանցում է Ջիկյա Ջիկյա արված եւ գոլ Տիմուր Ջիկյա 2-1 եւ սա ավելացված երկրորդ րոպեն էր առաջին խաղակեսի ավելացված ժամանակում Ուրարտուն խփեց իր առաջին գնդակը եւ խաղի ավելացված ժամանակում խփեց երկրորդը ու հավանաբար հաղթականը Ուղակի փայլուն փոխանցում Էդուարդոյի կողմից ինչպես կախեց գնդակը պաշտպանի վրայով ուղիղ Տիմուր Ջիկյայի ոտքին վերջինս միգուցե մի փոքր երկար մշակեց բայց կարողացավ գործը ավարտին հասցնել եւ խոսքը ոչ թե սովորական այլ հաղթական ավարտի մասին է 2-1 Ուրարտուն Սերոփյան
Սպասում է Աշոտ Ղալթախչյանը այս գրոհի անկուցալուծմանը եւ վերջ ավարտված է հանդիպումը Հայաստանի չեմպիոն Ուրարտուն 2-1 հաշվով հաղթում է Արարատ Արմենիային եւ գլխավորում մրցաշարային Աուսյակը 2 տուրից հետո 6 միավոր հիանալի պայքար այս խաղում 2 թիմերի կողմից էլ դա էլ ընդունենք բայց Ուրարտուն կարծես